Վարի երեկո շատ սիրելի հեռուստատողներ, մեզ մոտ ջերմ զրույց է, որովհետև Գևոր ջան, մեր հյուրերը հեռուստատող են։ Մեր հյուրերը համ առանձնահատուկ են իրենց մասնագիտության մեջ, համ ինձ համար առանձնահատուկ ընկերներ են, եւ մեր երեկոն էլ զարդարում են իրենց դրական էներգիայով։ Բարև ձեզ եւս մեկ անգամ։ Ողջույն։ Գրկի։ Արմոս ջան, բան ունես ասելու։ Հա, իհարկե։ 1 րոպե ժամանակ։ 1 րոպե ժամանակ ունենք։ Դե այս ընթացքում պետք է հարցնենք, ինչպես եք վերաբերվում երբ որ ձեր մասին կարծիքին հայտնում մարդիկ, առհասարակ թե ընկերները, թե ընդհանրապես շրջապատում, ով որ ձեզ չէ, ում որ դուք չեք ճանաչում, բայց իրանք ձեզ ճանաչում են։ Բավարար է, նորմալ է, նայեմ ասենք, կլինի բացասական, կլինի դրական, հա։ Ընդհանրապես նորմալ եմ վերաբերվում, որովհետև ամեն մեկը իր տեսանկյունն ունի ամեն ինչին։ Կարող է ես որևէ քայլ անեմ, այդ քայլը 10 հոգի տեսնեն, 10-ն էլ տարբեր ձևի ընկալեն, տարբեր ձևի մեկնաբանեն, այո։ Ես ջան, դու ունես հիանալի երեխեքիդ մայր։ Ես նա նորմալ եմ վերաբերվում, քանի որ ինքս անձամբ մրցումների մասնակցում ես, արդեն ինքներ էլ մրցմանս մասնակցում, լսում ես դիմացինի կարծիքը քո մասին, թե դրական, թե բացասական, դրա համար նույնն է կյանքում արդեն սովորում ես, Արտավազ Դամիրյանը ներկայացնում է հրաշալի էջ կարծիք ալոնսների մասին, ովքեր են խոսում, ինչ կարծիքներ են հայտնում, այս պահին բոլորը սուշի ուշով կարող են հետևել, խնդրեմ։ Մարդ, ում ոչինչ չի խանգարում պարելուց։ Գրիշան է այսօր մեր տաղավարում, ես ողջունում եմ բոլոր մեր տաղավարի հյուրերին, Արմուշ, Գևորգ, ողջույն, եւ իհարկե այս պահին պարզելու ենք Գրիշայի ընկերներից ինչ են խոսում նրանք եւ առհասարակ ինչ կարծիք ունեն Գրիշայի մասին։ Մնացեք մեզ հետ։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Դա շնորհակալություն։ Ինչքան ժամանակ է ճանաչում եք իրեն։ Գրիշին ճանաչում եմ, ինչ Ամերիկա եկել եմ, երևի 10 տարուց ավել, 12 տարի է ճանաչում եմ, բայց մտերիմ ընկերություն սկսել ենք անել 6 տարի է երևի, 6-6.5 տարի մտերիմ ընկերներ, իսկ նենց ոնց որ այնքան մտերիմ, որ դրանից ավել չի լինում, երևի 4 տարի, 4.5 տարի։ Ինչը կապեց ձեզ, էլի ինչը միավորեց, ընկերություն ստեղծեց։ Չգիտեմ, երևի մեր խարակտերները, ընդհանուր շատ բան ունենք իրար հետ։ Չգիտեմ, ուղակի իր մարդ տեսակը, ինչ որ ոնց որ ես եմ մտածում, Ամերիկա մի քիչ դժվար է, եկել եմ արդեն 50 տարիքում ու շատ դժվար էր ընկեր ճարել ըստեղ, ու իմ առաջին հիմնական ընկերն է եղել, որ ընդունել եմ ոնց որ իմ հարազատ եղբորը։ Տրամադրված ես, որ Գրիշի մասին պետք է խոսես, մի փոքր ներկայացնենք նրա լավ ու վատ կողմերը։ Սիրով, Գրիշի մասին կարելի է խոսալ շատ երկար, բովանդակալից, այնպես որ պատրաստ եմ։ Լավ, ինձ հետաքրքիր է ամենասկզբից, ինչքան ժամանակ է ճանաչում ես ինձ իրեն։ Արդեն 10 տարի կլինի, կարծում եմ, որ իմ Միացյալ Նահանգներում գտնված ժամանակաշրջանի ամենալավ ձեռքբերումներից մեկն է։ Գրիշան այն մարդկանցից մեկն է, որ ովքեր որ չունեն իր նման ընկերներ, հաստատ կուզենային ունենան։ Այդքան բախտավոր եմ գտնվում իր հետ ծանոթ լինելով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, հո զբաղված չեք, ինչ որ խանգարում եք, այո։ Ես չէ, ճիշտ ասած Գրիշն է խանգարում, ոչինչ, նորմալ։ Գրիշի խաթր հարց չկա, իհարկե։ Ճանաչում եք Գրիշին ինչքան ժամանակ։ Գրիշին մի քանի տարի ճանաչում եմ, մոտ 5-6 տարի ճանաչում ենք իրար։ Չեմ ափսոսում։ Ինչպե՞ս եղավ ձեր ծանոթությունը, քեֆի ժամանակ։ Հրավիրված ենք իրանց տուն մաֆիա խաղալու, իմիջովս ասեմ ինքը շատ վատ է խաղում մաֆիա, չէ լավ է խաղում։ Ոտենց իրանց տանը, ոնց որ համ առաջ անգամ իրանց տուն գնալով, իր հետ ծանոթանալով, իր կնոջ տենալով իրանց, ոսկի է, շատ լավն է, Հերնում ջանին, պալիվետ աղբեր ես։ Բնականաբար չենք կարող չհայտնվել այն վայրում, որտեղ նա ամեն օրն է իր անցկացնում, եւ ուզում եմ զրուցել հենց M-Dan Studio-ի գլխավոր խարեոգրաֆ եւ Պարուսույց Վիկայի հետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, շատ լավ։ Դուք ամեն օր տեսնում եք Գրիշային այստեղ։ Այո, ամեն օր։ Չի լինում, որ հոգնեք։ Պատկերացրեք, ոչ, շատ հետաքրքիր անձնավորություն է Գրիշան եւ իր կարիքը կա։ Այո։ Որ գալիս է առավոտյան կամ որ ժամին է գալիս, ի՞նչն է առաջին քայլը անում այստեղ։ Կեսօրից ենք սկսում մեր դասերը, նախ մտնում են բոլոր դահլիճներ, ողջունում բոլոր երեխաներին, բոլոր ծնողներին մեկ առ մեկ եւ իր հաճելի ներկայությամբ ոգևորում ու ուրախացնում ես։ Ինձ հետաքրքիր է ավելի շատ այս զրույցի մեջ իր վատ կողմերի մասին խոսեք։ Մարջի։ Սկսենք դեղից։ Մարդու հաշիվ չկա։ Բացասական մի հատ շատ վատ գիծ ունի ինքը։
Մի բան կարող եմ ասել։ Տարիներ շարունակ եւ ես իրան նախորոք զգուշացրել եմ, որ իր ապավագրությունը օրինական չի, ինչ որ իրան դատի տվող լինի, հանկարծ ինձտեղ չզանգեն։ Չէ, քանի որ ընդունում եմ իրան որպես իմ հարազը, չեմ կարա բարերով նկարագրեմ, թե ինչքան շատ եմ իրան սիրում, ինչա ինքը ինչա նշանակում իմ համար, ինքը իր ընտանիքը, իր կինը, մայր, հայր, երեխաներ, բոլորը լրիվ իմ հարազատներ են, այնպես ոնց որ իմ սեփական ընտանիքն եմ ես ընդունում։ Այսինքն վատ կողմեր չունի, վատ կողմեր երևի ամենավատ կողմը ասեմ, որ շատ մարդկային է բոլորի նկատմամբ։ Ես սովորաբար իմ փորձից ելնելով բոլորի հանդեպ չես կարող այդքան մարդկային լինես, պետք է մի քիչ հաշվարկով լինես կյանքում, ինքը այդ բանը չունի։ Շատ բարի է, գիտեք, այդ բարության ոչ պիտանի կողմը երբեմն խանգարում է ոչ միայն իրեն, այլ նաև իր շրջապատին։ Չնայած մի կողմից էլ կարծում եմ, որ եթե չլիներ այդ հատկությունը, չէր լինի ինքը այնպիսին, ինչպիսին որ կա, թերևս չգիտեմ ինչքանով դա կարելի է համարել բացասական կողմ, բայց այդ ոչ պետական բարությունը թերևս նաև տալիս է այն ամբողջական նկարագիրը, որն ինքը կա։ Քանի որ շատ մտածբաղ է հիմա ինքը, իր միտքը շատ արագ ու թռուցիկ է ասում, եւ մենք արդեն սովորել ենք, ես, իր կինը Լիլիան, մեր աշխատակցուհին Մարինան, շատ զգոն ենք, երբ որ Գրիշը մոտենում է մեզ կամ զանգահարում է մեզ, մենք համակ ուշադրությամբ լսում ենք, որովհետեւ շատ արագ ասում է իրեն ինչ որ անհրաժեշտ է եւ անջատում հեռախոսը, կամ նույնն է այստեղ մտնում է բարևում, արագ մի նախադասությամբ ներկայացնում ինչ որ իրեն հարկավոր է եւ հեռանում, չլսելով պատասխանը։ Մեկ էլ շատ մեծ հատկություն ունի տենց խաղերի հետ կապված հեռախոսի մեջ այնքան անընդհատ, այդի ներվայնացնումը։ Ընտանիքի շատ լավ հայր, նվիրված, շատ լավ մասնագետ, շատ լավ ընկեր եւ առաջի հերթին, եթե այ նեղության կարիքի պահին ուզենաս գտնես, թե ում կարող ես առաջինը կապնվել, ինքը հաստատ առաջին ընկյակի մեջ կլինի, անկախ նրանից բարեկամես թե չէ։ Ձեր ինշուրենսս ընկերությունը, այո, ապահովագրություն, ինքը օգտվում է ձեր ծառայություններից։ Տարիներ շարունակ նորմալ վճարում է ինշուրենսի ծառայությունների։ Չէ։ Վճարել է, այո, բայց դե բնականաբար այդ գումարների հետ կապված մի քիչ ավելի այդքան բարդ չի, ինչքան որ երևի կողքից կթվա, բայց հա, նես չի որ մինչև փող առնում ենք ստեղները հասնում Իրանից, բայց չէ։ Լավ է, շատ պարտաճան է, այո։ Ես ուզում եմ, որ Գրիշես միշտ լինի հաջողակ, այտենց միլիարդ հատեր ոնց որ որ դու կաս, գլխիցս ամպակաս, աղբերս, մեր ընտանիքին միշտ կողակից, և ձագուկներին, որոնց որ ուղակի խելագարվում եմ Վիկա և Հակոբի համար, ուզում եմ, որպեսի նրանք ունենան ևս երկու զավակ, որովհետև կարծում եմ, որ այդ ընտանիքը Լիլիան եւ Գրիշան լավ ռեցեպտը գիտեն, թե ոնց ստեղծեն այդպիսի գեղեցիկ, կենսուրախ զավակներ, թող շատ լինեն այդ երեխաներից։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ առաջին հերթին ունեմ իրեն որպես ընկեր իմ կյանքում, եւ ուղղակի ուզում եմ ասեմ, որ շատ սիրում եմ իրեն, իր ընտանիքի հետ միասին։ Առողջություն։ Մենակ առողջություն, որ իր ընտանիքի, իր կնոջ, իր երեխի գլխից անպակաս լինի, մեր նման ընկերների գլխից անպակաս, ու մնացածը ինքը արդեն կստեղծի ստվում։ Մարդկային տվյալներով ամեն ինչ ունի, ամեն ինչ տրված է, այնտեղ ծնողների դաստիարակությունից ամեն ինչից գալիս է, երկու հատ շատ այն աշխարհի ամենահամով բալեկը ունի, երկուսի վրա չկանգնեն, երրորդ ենք ուզում, երրորդից հետո կարող է չորրորդն է, լես մեկը իրան չի վերաբերվում, ես մեկը Լիլիային է իր կնոջն է վերաբերվում, երրորդի վրա, երկրորդ երկու հատի վրա չկանգնեն, այդ երկու տենց համով ձագերից բացի նորից մի հատ էլա պետք։ Ուզում եմ, որ հենց այս պահին էլ նաև տեսախցիկի առջև իրեն մաղթանքը ուղարկեք, որովհետև նայում են այս պահին ձեզ։ Մատկինս կարճ ու կոնկրետ։ Ինքը հասկացավ 100%։ Քիչ է պատահում, որ այսպիսի դրական կարծիքներ ես լսում միայն մարդու վերաբերյալ, ես վստահ եմ, որ այս ամենը եւ հուսով եմ, որ այս ամենն իրականություն է։ Գարիկ Վարդանյան, Արտավազ Դամիրյան, հատուկ օրվա վերջ ծրագրի համար։ Փաստորեն ազգը ձեզանից ոչ մի այլ, ոչ մեկ հոգի, այլ երկու հոգի զավակ է ուզում։ Հոգի են, չէ՞։ Սկսենք դրանից, որ վերջին 3 տարին ես իրենց կյանքը կերել եմ, որ երրորդն է պետք, երրորդն է պետք, երրորդն է պետք։ Բայց ազգը չորրորդն է ուզում։ Այո, երրորդը որ լինի, դուք սկսենք չորրորդի մասին խոսել։
շատ արագ ինչ տպավորություն ստացաք կարծիքներից։ Գրիշ, ես ուղղակի շատ զգացված եմ, բոլորին ինքս իրոք շատ սիրում եմ։ Թող լինի իմ բացասական կետը լինի, չնայած կարծում շատ ավելի բացասական կետեր ունեմ, շատ ավելի ես լաչար եմ, կարելի ասել, նիրբ եմ, շուտ։ Դա բացասական չի, դա էմոցիոնալությունը ու ճիշտ է։ Արվեստագետին բնորոշ այդ։ Հա, բայց թող իրենց կարծիքով լինի ամենաբացասականը, ասես որ ես մարդկային եմ, որը որ կարծում եմ բացասական չի ինքը։ Շատ սիրում եմ իրան, բոլորին, իրանց բոլորին։ Եթե ուզում ես բարություն, ուրեմն պետք է քեզ նեղություն տաս, այո։ Եվ փորձեմ անպայման արդարացնել բոլորի ցանկությունները հետ կապված։ Լիլիա, խնդրում եմ պատասխանեք այս պահանջներին։ Կարող եմ ասել, որ շատ հպարտ եմ կարծիքների մասին։ Կարծիքները լսելուց ես ինքս շատ պարտանում եմ, որ Գրիշի պես ամուսին ունեմ, իմ թիկունքին, իմ ընտանիքիս գլխին, և որ աչքերս փակ կարող եմ վստահել իրան իմ կյանքով։ Իսկ պահանջների մասին։ Ինչ պահանջներ։ Որ խնդրանքների, պահանջների։ Երեխեք հետ կապված, երրորդը, չորրորդը։ Ինչ երեխաներ։ Երրորդ, չորրորդ, հալա։ Լավ, սիրելի հեռուստատեսողներ, մինչ այստեղ քննարկվում է երրորդ եւ չորրորդ երեխաների հարցը, մենք այս պահին դիտենք գովաստ եւ կվերադառնանք կանցնենք մեր հաղորդման հաջորդ էջին։ Գրիգոր եւ Լիլիա Ալոնսե Թրակյանները շարունակում են մնալ մեր տաղավարում, իսկ մեր գործընկերները ներկայացում են համեցեք։